yapacağım. Şule beğenin. Ay her. Yesko beğen. Vay. Asik canım, bana beni kes kes bir ok dem teçe. Araba teçili kur. Ma çum ibes. Aşka tümez. Çes kar. Koçuk elen kamu. İyi. Ay Martacan, el çuhi mera hala mı nasıl bot? Yesu el çuhi mi hali? Ha. Ben hay hay ki nasıl ha? Vay vay na mı nasıl? Ay bini ha. Kirane en orada bor tahtin nastas. Bot deres hori meşkahtı bat. Mako kehinatsi meçitsa aş zeritsa zahileyik tsu zahis aç. Uset aravotis minçe biriku. Demi yesem tani çarakati çekaz es tahtin kapel mınatser imah berdaz gahmer en kuncu. Bolarız el zeyran olmen kalir. Asikca, ordu el çeyir eli. İm hali hiç yedir ne dur. Ari. Ur. Ari, Ari, Ari kasım. Ha, moratsa asır. Çampin, şuşanı desa. Vor şuşanı. Sinagors, asaturi, kanik, şuşanı. Ho, papi kıngan? Ha. İnç el asım? As ben avelu kem havakir, şata. Martayın asatı o katani, yusi kahi çorasın. Գնանք բերեմ, ոչ, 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 ո
Երևի ճակատիս էր գրած։ Պատումի հիվանդանոց չգնացիր։ Դո գնացի է։ Հետո ի՞նչ ասի։ 10 շահի են ուզում։ Յա։ Բասում են ով չունի, չեն ուզում։ Ասի տերտերից ամեն միլիցուս դուխվել, որ չունես։ Է, գնացիր։ Ա գնացի միլիցուն, ասի վաղ այ։ Բայց դե դրանց բախվանից ով ակելու խանում, այդ որոսամիջը։ Բա տերտերն ի՞նչ ասեց։ Տերտեր, է։ Հա։ Տերտերն ասում է 10 շահին ի՞նչ է որ։ Ջահել տղես։ Մի օր բանես 3 բանը թել կբեկավես։ Ասում եմ դեր այ։ Չեմ կարում, ջանս ցավում ա։ Ասում եմ լավ, հանեք եմ անում։ Կիրակի օրը ժամարի կտամ։ Ամի չեմ կիրակի դես ոստի մանաս։ Գիշերը։ Հա։ Հեղնարը։ Հա։ Մի երազ եք տեսել։ Երազ։ Հա։ Հա։ Թեյփերի ես թախտին պարկած են։ Մեկ էլ մի կարմիր ձիավոր ներս ա մտնում։ Հա։ Դա թուրը ձերին է։ Յա։ Վա։ Չնա ձեր կաց։ Թե չես թերովս կատամ երկու կես կանը։ Ես ինչ էր։ Ես ինչ էր։ Սակա նա որս ա անում։ Հա։ Այ էդ ինչ զուլում էր ասես տեսի։ Վա։ Մարդա ջան, մի բաժակ ջուր։ Հետո, հետո ինքը Տեխնարը գնաց գրված Գրիգորի մոտ, որ իմանա այդ երազի միտքն ինչ է եղել։ Գրիգորն ասել է, որ այդ ձիավորը Սուրբ Գևորգն է։ Յա, բա ասում է, թե լեթ պիտի գնաս։ Սուրբ Գևորգին մատաղ պիտի մորթես։ Հա։ Իրեքոր խաչիկակ պիտի պարկես։ Հա։ Օջորքի երկինքը պիտի լինի, գողիկն էլ գետինը։ Էս ի՞նչ է։ Եմի քելը դի գնաս։ Հերման ասում դի գնա։ Սուրգևորգի կողքին կլավանաս։ Հա։ Այ աչքի ասում ես ո՞վ գնա։ 10 շահի չունեմ որ հիվանդանոցին տամ։ Քելը ո՞նց գնա։ Այ քորս ամիջ։ Հա։ Ինչ ու մենք ու մենք ծախեցի։ Այն Հերմանի օժիտը գրավ դրին չկարեցանք հետ ապրել։ Կորա։ Հերման ասում է բոլորը ջանդավա։ Տունը գրավ դին։
Տունը ջանից քո լավը չի։ Հա, Բեռնարը շատ էլ ճիշտ ասում, բա։ Թորոս ամիջան, հա, բարքի չի լավացավ հերը։ Է, ի՞նչ ես ասում, է։ Դե ի՞նչ կայ եմ ասում։ Այդ տունն էլա թող մնա, քո շուշը մնա։ Սակուրջան, աստոց մեծա, մի դուր կբացի, հա, մի դուր կբացի, բանք աստոց մեծա, մենակ դու համիստի։ Ասում ես աստված մեծա, հա, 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 ճիշտ ես ասում, աստված մեծա, մի դուր կբացի, կբացի, կգնամ թելեց, մատաղը կմորթեմ, կգնամ, կլավանամ, Ֆեբրուարի մարդը, աստված մեծ Մարդաշ, ու այն, դունս կանվեց։